Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Եթե չեմ սխալվում, Արամն ու Մերին սերիալի միակ զույգն են, ովքեր ամուսնացան երկկողմանի սիրով, թե չէ մյուս բոլորի ամուսնությունը մեկի սրտով էր, մյուսինը՝ ոչ։ Արամն ու Մերին շատ լավն են։ Ինչ հուզիչ էր Արամի, Մերիի ու Սոսի տեսարանը։ Սոսը հոյակապ հայր ա ու ամեն գնով ուզում ա, որ որդին երջանիկ լինի, իր նման դժբախտ կյանք չունենա։ Հենրին շատ շուտ մոռացավ Միկոյի ստորարարքն Աննայի ու Անգելինայի հանդեպ, փոխանակ միանգամից պատմեր մորն ու սիրած աղջկան, Ֆաինային ա ասում ու բոլորն իմանում են գաղտնիքն ու լռում իմաստը, իսկ Արամն ու Մերին էս սերիալի ամենահամապատասխան զույգն են։ Աննան ասես Անգելինային մայրական խորհուրդ տար իր սեփական կյանքի դառը փորձից, որովհետև ինքն իր սերը կորցրեց ու տեսնում ա, որ Անգելն էլ ա հիմա դրա միջով անցնում։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։